Միրզոյան։ 168 AM-ի հարգելի հետևողներ, Մասիս համայնքի, Եզդի համայնքի ներկայացուցիչն է Մասիս Միրզոյանը։ Խնդրեմ։ Արարատի մարզի, բարև ձեզ, ես Մասիս Միրզոյանն եմ, Արարատի մարզի երիտասարդական թևի ղեկավար եզդիների։ Այսօր մենք գտնվել ենք Զվարթնոց օդանավակայանում, որպեսզի աջակցությունը հայտնել մենք պարոն Դավիթ Համբարձումյանին, ինքը հզոր ղեկավար է եղել Հայաստանի Հանրապետության ու այսօրվա իշխանությունը շատ սխալ բաներ է անում պարոն Դավիթ Համբարձումյանի համար։ Մենք թույլ չենք տալու։ Ինչ եք անելու։ Հետագայում կանդրադառնանք ինչ եմ անելու, ժողովուրդը ինչ է անելու։ Մենք թույլ չենք տալու պարոն Դավիթ Համբարձումյանը, մենք պարոն Դավիթ Համբարձումյանի կողքին ենք լինելու ու կայնելու ենք մինչև վերջ։ 2026 թվականին էլ մենք հույս ունենք, որ պարոն Դավիթ Համբարձումյանը լինելու է Հայաստանի Հանրապետության հզոր ղեկավար, վարչապետի պաշտոնում։ Հա, իսկ ասացիք, մենք թույլ չենք տալու, որ ձերբակալեն կամ այլ, ինչ եք անելու, կոնկրետ ինչ գործողությունների կարող եք դիմել։ Կներեք, ես ձեր հարցին այսպեսին կպատասխանեմ, որովհետև ժողովուրդը պիտի ուշքի գա։ Քաղբանտարկյալ Սամվել Կարապետյան, Վարդան Ղուկասյան, մեր քաղբանտարկյալ, ազատություն ենք ուզում բոլորին ու աջակցություն ենք հայտնում բոլոր քաղբանտարկյալներին։ Հետագայում ես կանդրադառնամ ինչ ենք անելու ժողովուրդը եւ մենք։ Ես որպես Արարատի մարզի եզդիների թևի ղեկավար իմ աջակցություն եմ հայտնելու պարոն Դավիթ Համբարձումյանին ու միշտ պարոն Դավիթ Համբարձումյանի կողքին կայնելու եմ մինչև վերջ։ Շնորհակալ ենք։